որ ոչինչները մի հարց կբարձրացնենք, ասեն ուշադիր լսեցինք վարչապետի կապանում ունեցած ելույթը, ուզեցանք հասկանանք, դա ինչ կապ ուներ սահմանադրական առաջարկվող փոփոխությունների հետ. Շատ մեծ կապ ուներ. Այսօրվա այն ելույթը տեղի ունեցողի կոնտեքստի մասին է, որը ունի կոնկրետ հիմնավորումներ. Դուք գիտեք, այո, ես համոզված եմ, որ դուք հասկանում եք. Պետ չի, չէ, պետ չի վիրավորել ոչ մեկին. Պարզապես էն ինչ որ ասեցի, ես ասացի այդպես, որովհետև կան բազմաթիվ բաներ, որ ես չեմ կարող ասել. Եվ ասեցի վստահ, որովհետև գիտեմ, որ եթե ես այդպես ասում եմ, դուք գիտեք, որ ես այդպես ասում եմ, ուրեմն այդպես ասելու համար ունեմ բավարար հիմնավորումներ. Այսօր ոչինչները տեսանյութեր են բանարել, տարածել, փողոցում քաղաքացիներին հարցնում են, ասում են, գնալու ես հարակ, ինչ է դետել է հետաքրքիր, ըստ ամենայնի մարեն եկե չեն կարեցի բավարար իրաց թվով ոչինչ գտնեն, դե հիմա ուրիշ բան են որոշել, քաղաքացիներին հարցնում են, ասում են, գնալու ես, ասում են, այո, ասում են, քվեարկելու ես, ասում են, այո, ու սկսում են ասեն, բա ինչի համար ես քվեարկելու, բա ինչ կփոխվի քո կյանքում եւ այլը, դե քաղաքացին նախ քարոզարշավը չի սկսել, երկրորդն է քաղաքացին ուզում են ցույց տան, որ քաղաքացին առանց խորամուխ լինելու գնալով քվեարկի, այո, մի րոպե, այն քաղաքացին, որը ուզում է խորամուխ լինի, ուր է մեր բուկլետը, մի հատ բուկլետ տվե, ուրիշ բան չլինի, այստեղ նկարագրված է, նա ով ուզում է խորամուխ լինի, խորամուխ կլինի. Բայց էությունը նույնիսկ դա չի, սա է վստահության էությունը. Վստահության էությունը, երբ որ ժողովուրդը իր կառավարությանը իր ղեկավարին վստահում է. Բայց դա է ամենակարևորը. Այո! Որ եթե իր կառավարությունն ասում է ժողովրդյան պետք է գնալ եւ այսօր այսպես ես հարցը լուծել, մարդիկ ասում են այո կգնանք կլուծենք, որովհետեւ դու մեր կառավարությունն ես, դու եկել ես այստեղ եւ մեր ձայնով ես ժամանակավոր այդ կարգավիճակը, մեր ներկայացուցիչն ես, եթե այդպես ա պետք, ասում եմ ով խորամուխ լինի կմտնի կխորանա կլսի. Վստահության էությունը դա է, երկրում զարգացման միակ գրավականը վստահությունն է, ես ձեզ էլի ուզում եմ բերեմ կորոնավիրուսի օրինակը, երբ որ այդ բաներ անում, այդ վիրուսի միջազգային այդ խուճապը տարածվում էր, մենք ժողով արեցինք եւ ուզում էինք հասկանայինք ոնց պետք է մենք պայքարենք կորոնավիրուսի դեմ. Եվ ոնց պետք է պայքարեն կորոնավիրուսի վերած խուճապի դեմ, ես ասացի, միայն մի բան ունենք մենք անելու, բացի բժշկական ինչ-որ առողջապահական, Հայաստանի քաղաքացի յուրաքանչյուր պետք է վստահ լինի, որ եթե այդ համաճարակի կամ դրա սպառնալիքի հետ կապված որևէ տեղեկատվություն լինի, կառավարությունը իրեն հնարավորինս արագ կհաղորդի դրա մասին։ Ինչ եմ ասում, որովհետև ես ասացի, որ կորոնավիրուսի դեմ պայքարի մեր ամենաէֆեկտիվ գործիքը վստահությունն է, քաղաքացին պետք է վստահ լինի, որ կառավարությունը իրեն չի խաբի, եւ մենք տեսանք, որ ես բանաձևը աշխատեց աշխարհի հարյուրավոր երկրներում, ամենանկյունում պսպսում են հան ճիշտակա է, թե չկա, քանի հոգի է, քանի ճիշտ ասում են 100 հոգի է, 5-ին են ասում, 5 հոգի մահացել է, ոչ մեկին չէ, Հայաստանի Հանրապետությունում այդ խոսակցությունը չկա, ինչի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կա վստահություն, եւ այդ վստահությունը մեր ունեցած ամենամեծ ռեսուրսն է։ Մենք կարող ենք սխալվել, ժողովուրդ, մենք կարող ենք սխալվել, ես անձամբ, մենք մարդ ենք, ձեր նման
Ձեր ընտանիքների իմ 100 անգամ ասել եմ, իմ ընտանիքը Հայաստանի միջին վիճակագրական ընտանիք, ամեն կարող ենք սխալվել։ Մարդուն հատուկ է սխալվել, մենք կարող ենք բոլորվել։ Կներեք, մենք կարող ենք նույնիսկ այնպիսի, չեմ ուզում այդ բառը ասել, մտածում եմ կկտրենք, օգտագործեն մեզ դեմ, լավ, լավ, բայց մենք մի բան չենք անի երբեք, մենք ձեզ չենք խոփի, ամենք կարող ենք ձախողվել որպես կառավարություն, կարող ենք, բայց այդտեղ էլ մենք տվել ենք ձեզ գործիքը, որ այն պահին, երբ որ դուք համարենք, որ մենք պետք է չլինենք, դուք տեր եք և տնորեն,